Պարոն Մարուկյան, առաջինը 3 ազգային ժողովում այդ քննիչ հանձնաժողովի ձևավորման մասին ելքը կունենա ներկայացուցիչներ, քանի որ ըստեղության 2 տեղ ունեք, եւ արդյոք պատրաստվում եք դիմել սահմանադրական դատարան ողոքարկելու, քանի որ 3 էլ նշեցիք, որ քանի որ նախաքննություն է ընթանում, զուգահեռ այլ հանձնաժողով ստեղծելը դա օրենքից դուրս է։ Տեսեք, ըստեղության մեր պնդումը հիմնավոր է, որ արժեկանակարգ օրենքը թույլ չի տալիս, որ քննիչ հանձնաժողով ստեղծվի այնպիսի հարցերով, որոնց վերաբերյալ ընդանում է նախաքննություն կամ դատաքննություն, կամ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ կա, եւ այս հարցերը կան, բայց հանրապետականները պնդում էին, որ մենք կոնկրետ այդ հարցը կհանենք եւ ընդհանուր, այո, ընդհանուր կքննարկենք հերախոսային խոսակցությունների անձեռմխելիության հարցը, դատական իշխանության վրա ազդեցություն չլինելու հարցը եւ այլն եւ այլն։ Եվ այս պարագայում տեսեք հիմա ինչ է տեղի ունեցել, այսօրվա իմ ինֆորմացիայով բոլոր ֆրակցիաները ոնց որ թե մարդ են ներկայացրել, եւ մենք խմբակցությունում քննարկում էինք այսօր, որ արդյոք չպիտի մենք էլ մարդ ներկայացնենք զուտ այն բանի համար, որ թույլ չտանք, որ առանց մեզ որևէ հարց քննարկվի, որտեղ մեր կարծիքը չի հնչեցվելու։ Եվ կարծում եմ մենք 2-7 օրը վերջնական որոշում կունենանք սրան հետ կապված, եւ այո, չի բացառում, որ ելքը ներկայացնի տեխնացուներ, որտեղ 2 տեղ ունենք մենք, եւ այդ հանձնաժողովի գործունեությունը նաեւ մեր մասնակցությամբ հսկողության տակ լինի, որտեղ առանց մեզ հնարավոր է այնտեղ այնպիսի հարցեր քննարկվեն, որ հետագայում ասեն, դե դուք չեկաք, մենք առանձին քննարկեցինք, այսինքն չի կարող լինել մի process, որտեղ որ հարց է քննարկվում եւ այդտեղ մենք դերակատարում չունենանք, եւ մյուս կողմից նաեւ խնդիրն այն է, որ այս հանձնաժողովը, եթե կոնկրետ այդ հարցերն է քննարկելու, դա անօրինական է, ինչը ի սկզբանե ասել են։ Այդ դեպքում համանդրական համանդրականության հարցը որոշելուն ինչ է պատրաստվում։ Գիտեք, համանդրականության հարցը որոշելու խնդիրը այստեղ շատ բարդ է, որովհետեւ մինչև մենք դիմենք համանդրական դատարան այդ հարցը քննարկելու, հանձնաժողովը 2 ամիս է գործելու, հանրապետականները կարող են հրավիրել տարբեր մասնագետների, քննարկումներ կազմակերպել, այսինքն հնչեղություն տալ այդ խնդիրներին առանց մեր մասնակցության, առանց մեր կարծիքը այդտեղ լսված լինելու, եւ հետո համանդրական դատարան ինչ որ բան որոշի կամ չորոշի։ Հետեւաբար ես կարծում եմ, որ այս փուլում ըստեղության ժամանակավորը պետք է, որտեղ հանձնաժողովը ստեղծված է, այլ բան է, որ մենք դրանով կարողանայինք կասեցնել ստեղծումը եւ քննարկել, բայց հիմա ստեղծվել է։ Լավ, եւ արդյոք այս գաղտնալսումները չեն ստվերում քարոզարշավը, ընտրությունները դուք եւս ակտիվ մասնակցում եք, եւ արդյոք հանրությունը չշեղվեց այդ երևույթից հետո։ Գիտեք, չի բացառում, որ միշտ քարոզարշավի ավարտն էլ նմանատիպ դեպքեր լինեն, երկիրը քաղաքական այնպիսի իրողությունները ամենօրյա ռեժիմով անցնում, որ որևէ բան ես չեմ բացառում։ Քարոզարշավը իր հունով ընթանում է, բնականաբար դա դարձել է հիմնական լուրը գոնե մի 2-3 օր, եւ դեռևս շատ կարեւոր լուր է այն, բայց ես կարծում եմ, որ Երևանի ինտրությունները հիմա թիվ 1 քաղաքական օրակարգն է Հայաստանում։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ ինքը քաղաքական հետապնդման է ենթարկվում։ Ինչ եք կարծում դուք, եւ արդյոք կարծում եք, որ պետք է նա պատասխանատվություն կրի մարտի 1-ի համար։ Գիտեք, մարտի 1-ի համար մենք շատ ենք խոսել մարտի 1-ի հետ կապված, որ թիմ 1 պատասխանատուն այդ օրվա երկրի իշխանությունն է Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, եւ բնականաբար նա պետք է պատասխանատվություն կրի դրա համար, եւ նաեւ նրա հետ այն մարտիկ, ովքեր որ ներգրաված են, ովքեր որ ներգրաված են եղել իշխանության մեջ։ Քրեական պատասխանատվության հետ կապված պետք է ասեմ, որ պատասխանատվությունը ունի 2 մաս իրենց հետ կապված։ Առաջին մասը քաղաքական պատասխանատվությունն է, որտեղ չկա դատու դատաստան։ Քաղաքական պատասխանատուները միանշանակ իրենք են, Ռոբերտ Քոչարյանն է, այն ժամանակ Սերժ Սարգսյանին, այն ժամանակվա եղած իշխանությունները։ Քրեական պատասխանատվության հետ կապված, այո, պետք է նաև քրեական պատասխանատվության ենթարկվի, եւ դա պետք է լինի դատական process-ի արդյունքում։ Այսինքն դա չպիտի լինի հայտարարություններով, դա պիտի լինի արդար դատականության process-ի արդյունք։ Խախտվում է նրա այդ իրավունքը։ Ես այս պահին որևէ խախտում։ Ես իրավաման կարդալով տեսնելով։ Ես որևէ խախտում, ես հիմա այս պահին չեմ կարող ասել, որովհետև նա ազատության մեջ է, այսինքն մենք ունենք դատարան, որ նրան ազատ է արձակել, այսինքն նա չի կարող այս մասով գոնե գանգատվել, որովհետև վերջին հաշվով ինչի համար է երաստիճան դատական համակարգ։ Առաջին Աչյանի վերակնիջ եւ վճռաբեկ դատարաններ, որտեղ գործերը քննվում են։ Այս քանի որ գործը քննվում է, ես
չեմ ցանկանում որևէ որոշում գրել Ռոբերտ Քոչոյանի համար, նաև այն պարագայում, որ մեր ցանկացած հարցազրույց, ցանկացած մոտեցում, որ ներկայացնում ենք, այս օրերին դա ներկայացնում ենք որպես ճնշում դատարանի վրա։ Կարծեմ ձեր ելույթում ասացիք, որ քաղաքական ճգնաժամ է ստեղծվել կապված խորհրդարանի այս վիճակի հետ, հետո էլ նաև արտահերտի հետ։ Ինչպես եք գնահատում դա և ինչպես կլուծվի խնդիրը։ Ես ասել եմ, խորհրդանի լուծարում այլ ընդրանք չունի, եւ պետք է խորհրդանը լուծարվի, եւ պետք է նոր արտահերտ ընտրություններ լինեն, եւ այդ արտահերտ ընտրություններից հետո նոր Հայաստանի քաղաքական լանդշաֆտը իր վերջնական ձևավորմանը կհասնի, որովհետև այլ տարբերակ չկա։ Այսօրվա խորհրդանը չի ներկայացնում այն իրողությունները, որ մենք ունենք խորհրդանից դուրս։ Հետևաբար պետք է նոր խորհրդարան, պետք է 7-րդ գումարման ազգային ժողով։ Եվ ընտրություններից, այս ընտրություններից հետո քաղաքացիական պայմանագրի հետ համագործակցության ինչ եզրեր կլինեն։ Մենք բնական դաշնակիցներ ենք, այսօր ենք ելք դաշինքի ել խմբակցության շրջանակներում համագործակցում և որևէ բացառություն չունենք այս մասով։